Եվ հիմա դուք ինչ եք պատրաստվում անել։ Չեմ պատրաստվում եկեղեցուց դուրս գալ, պատրաստվում եմ շարունակել իմ քահանայությունը, այո, ուզում եմ շեշտել քահանայությունը, որովհետև միջև ինձ կարգալույծ անելը, եթե առհասարակ եկեղեցում օրենքը գործում է, շատ անօրենների, հոգևոր կյանքի մեջ, այսպես ասեմ, անօրենություն գործածների պետք է այլևս կարգալույծ եղած լինեին, եւ եթե ես տեսնեի, որ այն մարդիկ, ովքեր որ այս ընթացքում այսպես Աստծո նկատմամբ իրենց ուխտը դրժելուց հետո չեն շարունակում քահանայություն անել, միգուցե ես էլ իմ կապան կամ ֆարաջան կհանեի եւ եկեղեցուց դուրս կգայի, բայց միջև Տեր Արամին կարգալույծ անելը, գիտեք ինձանից առաջ ինչքան մարդիկ կան, որ ուխտադրուժ են եղել Աստծո հետ, իրենց ուխտը խախտել են եւ այսօր եկեղեցում իրենց սպասավորությունն են անում, նրանց այսպես ժողովուրդը գիտի որպես կարգալույծ չեղած մեկը ու նաև նրանց ձեռքից էլ հաղորդություն է առնում։ Իսկ Տեր Արամը, որ ուղակի ըմբոստացել է, այն եկեղեցու մեջ տեղ գտած վատ դեպքերի հետ կապված, այն արարքների հետ կապված իր խոսքը բարձրաձայնել է եւ ուղակի իրենց հետ համաձայն չի եղել, ահա նրանց աչքերում ես այլևս քահանա չեմ։ Փաստացի կարգալուծությունը ուղակի թղթաբանության վերածեց այդ process-ը ընդհանուր, բայց խորքում երբ որ ես առաջին օրվանից սկսեցի այս ամեն ինչը լուսաբանել, այլևս ես նրանց համար եկեղեցուց դուրս էի դրված։ Ինչ է կարգալուծությունը, եթե ոչ այդ եկեղեցուց դուրս դնելը։ Հավատացեք, որ այս ամեն ինչը շուտով է սկսված այս process-ը, թե մի առաջնորդը դեռ ամիսներ առաջ ինձ ասում էր, որ դու չես կարող քահանա լինել, դու գրավոր նկատողություններ ունես ստացած, այսքան գրավոր նկատողություն ստացած հոգևորականը չի կարող քահանայություն անել եւ ես հարց ունեմ, էլի, օրինակ, չգիտեմ, երեխա մկրտելու համար, փոքրիկ երեխային ավետարանը տալու համար քահանան չի կարող քահանայություն անել, բայց կուսակրոնության ուխտը ընդունած եւ սիրուհիներ ունեցող կին երեխաներ ունեցողը կարա հաղորդություն տա, իր տված հաղորդությունը համարվում է հաղորդություն, իսկ ուղղակի եկեղեցու խնդիրները բարձրաձայնած հոգևորականի հաղորդությունը հաղորդություն չէ կամ քահանայությունը սիրուհի ունեցողը շատերը անուններ այս պահին չեմ տա, բայց եթե ես տեղեկացնում եմ, եթե այդ հոգևորականները որևէ բան կխոսեն, եղբայրաբար ուղղակի նրանց ասում եմ, իմ տեղեկությունները հստակ են, փաստերի հիման վրա, ես ուղղակի կգա մի պահ ու մեր հանրությունը կիմանա ով որտեղ է իր մազերը կտրում, ով որ լրագրողական ցանցի հետ է համագործակցում։ Այսինքն կուսակրոնության ուխտի խախտում։ Ես արդեն ակնարկներ եմ անում, որ շատերը դրանից կհասկանան, թե խոսքը ում մասին է եւ մի րոպե կնեք, իսկ ձեզ համար ընդունելի էր այդ մարդկանց կամ հոգևորականների կողմից ձեռնադրվել լոծվել քահանա։ Ուրեմն տեսեք, ես 2009 թվականին ընդունվել եմ Գևորգյան հոգևոր ճեմարան, բոլոր քննությունները ինքս եմ տվել։ Ես եմ իմ վրա աշխատել, իմ զարգացմամբ զբաղվել, եկել հասել եմ մի կետ, որ դուք մի մտածեք, որ այո, իրենց ձեռքով եմ ես ձեռնադրվել, բայց վերջապես ինձ կանչողը ոչ թե իրենք են եղել, այլ Աստված։ Վերջապես յուրաքանչյուր քահանայի քահանայության կանչողը ոչ թե մարդն է, այլ Աստված։ Եվ այս իմաստով ներողություն եմ խնդրում, ես Աստծո քահանան եմ, ոչ թե մարդու քահանան։ Որ ձեռնադրվում եք իրենց կողմից, դուք չգիտեք, որ իրենք կուսակրոնության ուխտը խախտել են, կամ դուք տարիներ շարունակ, հիմա տպավորություն է, որ հիմա հավաքագրվել է ինչ-որ ինֆորմացիա։ Դուք Օհանավան վերջին անգամ երբ եք եղել։ Ճիշտ ասած, մի քանի ամիս առաջ։ Իսկ բոլորն են, որ մի քանի ամիս առաջ են այստեղ։ Իսկ ինչ դեպքերի հիման վրա եկաք Օհանավան։ Ես ուղղակի սկանդալ է։ Այսինքն, մինչև այդ միգուցե շատերը իմ անունս չգիտեիք, ինչ չէիք ճանաչում, որոշակի դեպքեր, իրադարձություններ տեղի ունեցան։ Դուք Facebook-ից արդեն հայտնի եք, որ Կադիրովի նման ղեկավար եք ցանկանում Հայաստանի համար։ Ես ճիշտն ասած հիմա էլ եմ Կադիրովի նման ղեկավար ցանկանում։ Եվ սխալ չեմ համարում։ Այսինքն իսկ դուք կարծում եք, որ Կադիրովը բռնապետ է։ Այդ նույն բանը Չեչնիայում կարող եք հայտարարել։ Չեչնիայի ժողովուրդը իրեն շատ սիրում է։ Դուք այս նույն բանը Չեչնիայում չեք կարող։ Ես չեմ ուզում մտնել քաղաքականության մեջ։ Տարիներ առաջ ես նաև որևէ մեկ
իրի կամ առարկայի մասին հնարավոր էր, որ այլ պատկերացում ունենայի, բայց թույլ տվեք ասել, որ ես մեծացել եմ, զարգացում է որոշակի տեղի ունեցել, հետընթաց թե առաջընթաց, սրա մասին ես չէ որ պետքա վկայեմ, բայց ես շատ շնորհակալություն այս հարցի համար, լավ հարց տվեցիք, ինչու այս արշավի ֆոնին, ես հարցին պիտի փորձեմ հարցով պատասխանել, ինչու եկեղեցու հետ կապված այս ամբողջ թնջուկի մեջ որոշեցին ինձ այսքան հալածել, որովհետև տարի ու կես է Տեր Արամը հալածվել է, սիրելիներ, ուզում եմ որ արձանագրեք, ես հալածված կերպար եմ, ստորացված կերպար եմ իմ եկեղեցական վերադասի կողմից ու որոշել եմ այլևս չլռել ու սրա մասին չասել։ Իմ կարծիքով դուք պետքա յուրաքանչյուր քաղաքացու եւ արդարության շահերը պաշտպանեք, ձեր անելիքը լուսաբանելն է եւ չգիտեմ, հիմա այստեղ լրատվականներ եմ տեսնում, որ միգուցե ներողություն եմ խնդրում ասածից համար, ֆինանսավորվում եք ինչ որ X մարդուց կամ կազմակերպությունից, բայց ասում եմ Պլատոնի իմ ընկերն է, բայց ճշմարտությունն ավելի թանկ է։ Եկեք մենք փորձենք մեզ համար կարևորել ճշմարտությունը, կարող եք ինձ չհարգել, կարող եք ինձ չճանաչել, բայց վերջապես ես բարձրաձայնում եմ, ասում եմ ժողովուրդ, խնդիր կա։ Հիմա ես կարգալույծ եմ եղել նրա համար, որ ես ուղղակի ասել եմ խնդիր կա։ Հասկանում եք, այսինքն հիմա ով է հակա եկեղեցականը, այն մարդը, ով որ ասում է, որ եկեղեցու մեջ խնդիր կա, եկեք խնդիրը լուծենք, թե այն մարդը, որ խնդիրը կոծկում է։ Իմ կարծիքով խնդիրը կոծկողը պատարակների ժամանակ չեք հիշատակել ձեր թեմակալ առաջնորդին եւ կաթողիկոսին։ Ես ուզում եմ ուրեմն շեշտել, որ ես կաթողիկոսին ուրեմն շեշտել եմ, հիշատակել եմ, ես չեմ հիշատակել Արագածոտնի թեմի առաջնորդին։ Պատարակի տեքստ փոխելու Ես տեքստ չեմ փոխել, ուղղակի անուն կար, որ կարծում էի պատարակի ժամանակ չպետք է տայի այդ անունը։ Չէ, անձնական չի, այն ընդդիմությունը, որ ձևավորվել էր իր անձի շուրջ, նաև մեր թեմում, հուշում էր ինձ, որ այդ մարդը հոգևորի հետ կապ չունի, իսկ պատարակը սրբազան խորհուրդ է, իսկ սրբազան խորհրդի ժամանակ հոգևորի հետ կապ չունեցող մարդկանց անուններ չպետք է տա։ Դուք եք Ինչպես է հա կարգը, պայմանագիր աշխատանքային կնքվում է թե ոչ, աշխատանքային օրենսգիր կես դեպքում։ Աշխատանքային պայմանագիր մենք չենք կնքում, տեսեք, անգամ կարգալուծության հետ կապված, երբ որ բերել են այդ հրովարտակը ցույց էին տվել, որտես աշխատանքային քո պայմանագիրը այլևս խզված է, մենք երբ որ հոգևորական ենք դարձել, մենք պայմանագիր չենք կապել մարդու հետ, մենք պայմանագիր ենք կապել Աստծո հետ, ծառայելու մեր ժողովրդին, ավետարան համար չեք, չէ՞ ծառայում։ Չենք կնքում։ Դուք Կիրակի պատարակ եք հրավիրել, ձեր աջակիցներ ունեք աջակիցներ ովքեր կողմ են։ Իմ աջակիցները կարծում եմ, չէ՞։ Թե չէ։ Ես հայ առաքելական եկեղեցու աջակից եմ։ Աջակիցն եք։ Կան ձեր ներողություն էլի վերջացնեմ հարցս։ Ձեր աջակիցներ կան, ովքեր ցանկանում են, որ դուք այդ պատարակ իրականացնեք, եւ կան մարդիկ, ովքեր դեմ են, որ դուք իրականացնեք, հաշվի առնելով, որ կարգալույծի կարգավիճակ ունեք, որքան էլ որ դուք ներողություն էլի, որքան էլ որ դուք չեք ընդունում կարգալույծի կարգավիճակը, չեք անհանգստանում, որ վանքում կարող են իրադարձություններ տեղի ունենալ, բախում, հա, ու չգիտեմ, այլ կերպ ընթանա։ Ասած չեմ անհանգստանում, չեմ անհանգստանում, մարդկանց կարծիքները կարող են տարբեր լինել, ինչպես նրանց քթերը, որովհետև ինչքան մարդ, այնքան կարծիք, բայց եթե այն հասարակությունը, որը պաշտպանում է հայ առաքելական Սուրբ եկեղեցին, այդ հասարակությունը եւ ժողովուրդը չի կարող առաջինը լինել հայհոյող, սա ուզում եմ արձանագրել, որովհետև այս ամբողջ ընթացքում եկեղեցապաշտպանները մեկը մյուսին հերթ չտալով հայհոյում էին առանց ամբողջական տեղեկություններ ունենալու եւ ես ուղղակի հասկացա, որ այն մարդիկ, ովքեր որ այս ընթացքում ինձ հայհոյել են, ուղղակի եկեղեցու հետ կապ չունեն եւ այս մարդիկ հայհոյողները չեն կարող եկեղեցի փրկել, ուղղակի չեն կարող եւ մենք պետքա կեղծիքին ու ստին վերջ դնենք եւ եկեղեցին պետքա մաքրվի այս իմաստով եկեղեցին իհարկե մեղավորների տեղն է, բայց այն մեղավորների, ովքեր որ ուզում են մաքրվել, իսկ այն մարդիկ, ովքեր ցանկություն չունեն ապաշխարելու, սրբվելու, մաքրվելու եւ որոշել են, որ իրենք եկեղեցին են, շտապում եմ այդ մարդկանց հիասթափեցնել, որ մենք մեր եկեղեցին կպաշտպանենք։ Դուք ասում եք, որ ամուսնացածը չի կարող կաթողիկոս լինել, 1-2 ժամ առաջ եք հայտարարել։ Ինչ տեղեկություններ ունեք, կարող եք ավելին մանրամասն։ Այո, ես տեղեկություններ ունեմ, իմ տեղեկությունները ճշտված են, 100%-անոց են, ու եթե կասկածում է Մայրաթոռը կամ ամենայն հայոց կաթողիկոսը, կարող է դիմել դատարան եւ ես դատարանում
կհաստատեմ իմ Ասում ասածները։ եք ամուսնացած է, ինչու եք այդ դեպքում շարունակում ասել ամենայն հայոց կաթողիկ։ Դե դուք ասացիք, ես էլ շարունակեցի ձեր ասացի։ Դու հիմա ձեզ համար Գարեգին երկրորդ ամենայն հայոց կաթողիկոս է, թե ինչպես իշխանության շահ։ Եկեք ես այդ հարցին չպատասխանեմ, ներողություն եմ խնդրում։ Նշում եք Կարելի է մի հատ հարց տամ։ Տեսեք, մենք տարիներ շարունակ տեսել ենք ինչպես են տարբեր, չեմ, բախումների ժամանակ եւ այլն, խոսում եմ, հա, երբ տարբեր բախումների ժամանակ, երբ քահանաները, հոգեվորականները կանգնել են ոստիկանների եւ մարդկանց միջև, որ թույլ չտան այդ բախումը։ Հիմա Կիրակի օրը ինչ որ առումով դուք եք այդ բախումը, այո, կիզակետում լինել։ Ես նպատակ ունեմ, իմ նպատակս է, որ կապ չունի մարդը հասարակության մեջ ինչով է զբաղվում, այդ մարդիկ բոլորը գան պատարակների կամ գնան պատարակների։ Այս մարդիկ մեր երկրի զավակներն են, մեր հայ հավատացյալներն են, իրենք էլ հայ առաքելական եկեղեցում մկրտվածներ են, կարող են այո, իրենք էլ գնալ եկեղեցի, մասնակցել պատարակների, նաև այդ օրը ծառայություն ունեն իրականացնելու, քանի որ Հայաստանի Հանրապետության վարչապետն է այստեղ լինելու, իրենք նաև իրենց ծառայությունը կմատուցեն։ Ես կարծում եմ, որ այս իմաստով որևէ խնդիր չկա եւ իրենք ուղղակի պիտի անեն այն, ինչ որ պիտի անեն։ Դուք նոր ասում եք ներողություն, նոր Կարգալից քահանային ծիսակատարություններ իրականացնել։ Հայրաքելական եկեղեցին թույլ չի տալիս կարգալից հրճակված քահանային նման ծիսակատարություններ իրականացնել։ Ինչպես եք պատրաստվում Կիրակի օրը։ Իդեպ այն եւ այսօր ինչպես էիք պատրաստվում բուսակադրության արարողություններին։ Հայ առաքելական եկեղեցին, երբ որ ասում եք թույլ չի տալու, հայ առաքելական եկեղեցին նաև եկեղեցու մեջ մեղքը թույլ չի տալու։ Մեղքը։ Իսկ այս ամենը, տեսեք, իսկ այս ամենը ինչի մասին, որ ես խոսել եմ ու բարձրաձայնել եմ, խորքում մեղքի մասին եմ խոսել։ Դուք եք մեղք Կարող եք կաթողիկոսի, որ նշեցիք, հա, ամուսնացյալ է, կարող եք ավելի արժեքավոր փաստեր ներկայացնել, որպեսզի թող դատարան դիմի, ես հակառակը կապացուցեմ։ ներողություն, դուք խոսում եք ներողություն։ ժողովի ամբիոնից Նիկոլ Փաշինյանի հայտարարություններն է, որտեղ դրանից հետո դուք այսօր նման, այսպես ասած, բարձրաձայնեցիք նման։ Ձեզ մի հարց տամ, Ասում եք ձեր գործը չի նման։ Ես այդ հարցին փորձում եմ պատասխանել։ Ձեր մեջ ցանկություն չկա այդ ամենը իմանալու։ Ինչը։ Եթե այդպես է, կա նմանատիպ բան, որ դուք ճշտեք։ Որ ճշտեք, կա թե ոչ։ Ես զարմանում եմ, դուք ինչ եք զարմանում, որ ես հիմա որոշեցի։ Ոչ թե ձեզ համար պետքա կարևոր լինի, թե օրվա որ ժամին ես որոշեցի եւ որ թվականին եւ որ ամսին, այլ պետքա առհասարակ արդեն են խնդիրը, որի մասին որ ես բարձրաձայնում եմ, դուք որպես լրատվամիջոցներ պետքա հետամուտ լինեք դա ճշտել, ոչ թե Տեր Արամը որ ժամին է ասել։ Դե հիմա եմ բարձրաձայնել, Մեկ դուք խոսում եք, որ դուք Այո։ Ձեր պայքարը կարող էիք 3, 4, 5, 6, 7 Ես այն ժամանակ քահանա չէի, Ժորժ ջան։ լավ, դուք նշում 3 եք, տարի առաջ այսքան փաստեր չունեի։ բա ոնց հայտնվեց։ Իսկ հիմա փաստեր ունեմ։ Բայց ինչպես ստացվեց, որ ձեր փաստերն ու Նիկոլ Փաշինյանի փաստերը համընկան։ Չի լինի այդպես։ Չի լինի այդպես։ Դրա համար ուզում ենք չենք ասում, չի լինի, ասում ենք ինչպես եղավ։ Փաշինյանի կապերն էլ հոգի չտան։ Լավ է, մոտենք։ Չէ, ուղղակի չկասկածելի է, նույն կապերն ունեն։ Դա նորմալ է, Ժորժ ջան, նորմալ է, բան մի արեք։ Մի հարց էլ էլի, դուք նշում եք, որ հայհոյել չի կարելի, որ դուք եք դեմ դրան, բայց քիչ առաջ եւ եկեղեցում այստեղ հավաքված էր հետևորդները, հավատացյալները եւ հիմա եւ հայհոյում են, եւ խոչընդոտում են, եւ ձեր ասած հանդուրժողականությունը չեն ցուցաբերում, այս ոնց։ Արգելում են մեզ եկեղեցի Մի մտնել։ փոքր առաջ ասեցի, չէ, որ եկեղեցին մեղավորների տեղն է։ Սպասեք։ Ձյաձ Արամ ջան, ամեն բան լավ է, հայրիկ։ Ձյաձ Արամ ջան, տեսեք, ձեզ այստեղ ոչ մեկ չի սպառնա։ Չէ, Ձյաձ Արամ ջան, դուք իր սիրտը չեք ճանաչում, որ եթե այս մարդուն ճանաչեիք, կտեսնեք, որ ես սրտեր քննող Աստված չեմ, բայց Ձյաձ Արամի հետ 6 տարի է, ինչ կապ ունի, դա մեր հարցի հետ ինչ կապ ունի։ Թողեք ես Առաջին անգամ այլ հայտարարություններ հնչեցին, այս անգամ էլ մեծի տանն Կիրակի կաթողիկ։ մեկնաբանություններ չունեմ, Արամ առաջինը իր ասածը պետք է մեկնաբանի։ Հավատացյալների Այո, կմեկնաբանեմ։
ուրեմն քանի որ ասել էի, որ եկեղեցին մեղավորների տեղն է, ես ուրեմն տեսնում եմ, որ այո, մենք որոշակի խնդիրներ ունենք, շտկվելու ճանապարհ ունենք, ապաշխարելու, անցնելու ուղի ունենք, եւ ես իմ պատրաստակամությունն եմ հայտնում շարունակելու իմ ծառայությունը իմ ժողովրդի հետ, որ հաջորդ անգամներին Աստված մի արասցե, եթե այսպիսի բաներ կլինեն, մեր ժողովուրդը ավելի հոգևոր լինի։ Որ խնդրեմ նորից վերադառնալով Չեչենիայի ղեկավարին, հա, ձեզ ինչով է գրավել բռնատիրական ռեժիմներով հայտնի ոչ ժողովրդավար Կադիրովը, որ ասում եք հիմա էլ եմ ուզում Կադիրովի նման ղեկավար։ Ես գիտեմ, որ Կադիրովը ժողովրդավար է եւ գիտեմ, որ իր ժողովուրդը իրեն սիրում է, իսկ որևէ մեկին սիրելուց առաջ այդ մարդը պետքա գործերով ապացուցի։ Ինչքան որ տեղեկացված եմ, որովհետեւ մենք կարող ենք խոսել ինչ-որ բաներից մեր ունեցած տեղեկություններով։ Իմ ունեցած տեղեկություններով ես գիտեմ, որ ինքը այո որոշակի խստություն կիրառում է իր ժողովրդի հետ, իսկ իր ժողովուրդն էլ իրեն դրանից հետո սիրում է։ Սոբեր բանտարկված Դուխով գրառում ինչ է նշանակում։ Դուխով գրառում եք դուխ եւ անգլերեն ով գրել եք։ Որտեղ։ Ձեր Facebook-յան էջում։ Ոչ չեմ հիշում ճիշտ ասած։ 2020 թվականին չեմ էլ հիշում էլի, որտեղ եմ գրել այդ ամեն ինչը ինչ պայմաններով։ Բաբեդի ընտանիքի հետ վերջին անգամ երբ եք հանդիպել, կապի մեջ եղել, դուք նշել եք, որ 5 անգամ նրանց հետ առնչվել եք։ Վերջին անգամը երբ է եղել։ 2024 թվականին, երբ որ վարչապետի կինը այցելել է Հովանավանք։ Կիրակի ՀՀ վարչապետի հետ պետքա հիշողությունս լարեմ։ Ձեզ Կիրակի օրը օրինակ եթե բախում եղավ, հա, Կիրակի որ բախում լինի։ Պատրաստ եք Ինչին։ Պատրաստ եք հանուն խաղաղության Կիրակի որ Հեսա Սուրոջան կասեմ, հեսա։ Կիրակի որ բախում լինի, պատրաստ եք Ուրեմն Կիրակի որ Կիրակի տեսեք, սիրելիներ, ես Սուրոջան, ես կպատասխանեմ։ Մի բան ուզում եմ ֆիքսենք, Տեսեք, թողեք ես այս հարցին պատասխանեմ։ Հա։ Կիրակի որ բախում լինի, պատրաստ եք հանուն խաղաղության ենթարկվել ձեր կաթողիկոսի, այն կաթողիկոսի, ով ձեռնադրել է ձեզ, պատրաստ եք ենթարկվել ձեր կաթողիկոսի որոշմանը։ Բախումներ ունենալու որոշմանը։ Եթե բախում լինի հանուն խաղաղության։ Տեսեք, երբ որ կաթողիկոսը ինձ կարգալույց է արել, արդեն իսկ ինքը պատրաստ է եղել բախումների։ Մեր կաթողիկոսը բախումներ հրահրելու փաստորեն ցանկություն է ունեցել։ Մարդկանց միջև պատրաստ եք այդ հանուն խաղաղության, որ Ես ուղղակի իրենց բոլորին ուզում եմ, որ իրենք այն գիտակցությունն ունենան, որ պատարագը իմ պատարագը չի, եւ նաեւ Հայաստանի Հանրապետության պատարագը չի, պատարագվողը Հիսուս Քրիստոս է, եւ եթե իրենք իսկապես հոգեվոր այդ կեցվածքը ունեն, հոգեվոր այդ մտածողությունը եւ առողջ մտածողությունը, ուրեմն որևէ մեկը Քրիստոսի սուրբ պատարագը չի կարող խոչընդոտել։ Ձեր հենց նոր ասում են զենքով են գալու պատարագին ձեր Ով է ասում։ Ձեր այս հետևում կանգնած ձեր աջակիցը։ Դուք պատրաստ Խաղաղությունից եք խոսում, Նման տեղեկություններ չունեմ։ Դուք հիմա շարունակում եք անել պատարակներ, Այո, գիտեք, Մայրաթոր Սուրբ Էջմիածինը դեռ իմ կարգալուծությունը պետք է, հա, ու այսպես հստակեցնի, դեռ այն ինչ որ իրենքը Ջաջարամ ջան, հա, հեսա։ Խնդրեմ շարունակեք, էլի դուք եւ այսօր ասեցին, որ պսակադրությունը հրաժարվել են, հա, որ դուք անեք։ Ոչ, չէին հրաժարվել, այդ մարդիկ ցանկացել էին, որ պսակադրությունը ես անեի, այս ամենից հետո ցանկացել էին, որ ես անեի, անգամ հայրը մոտեցավ ու մյուս քահանային խնդրեց, որ արարողությունը ասես Տեր Արամն է անելու, բայց երբ որ դուրս են եկել եւ հարսին փեսային եւ նաեւ ծնողներին, մյուս քահանան վախացրել է, որ եթե Տեր Սարգիսը, որ եթե Տեր Արամը անի արարողությունը, մենք ձեզ վկայական չենք տալու, այս կերպ սպառնացել են այդ մարդկանց, ես հետո նրանց վկայականների հարցերը կլուծեմ։ Սահմանափակվում եմ այսքանով, ես կարգալույց հռչակված չեմ, նորից եմ կրկնում։ Նոր սահմանափակվեք, տեսեք, որ Փաշինյանը ի վերջո իր խոստացված արշավը կատարի Մայրաթոր վեհարանից դուրս հանելու, ինչպես ինքն է բնութագրում։
դուք կկանգնեք կաթողիկոսի կողքին, թե կկանգնեք Փաշինյանի կողքին, որ շարքում ես կկանգնեմ ճշմարտության կողքին, որ շարքում է լինելու ճշմարտությունը։ Օրը գա բարին էլ հետը։ Կներեք, դուք Միքայել Սրբազանի դատավարությանը գնացիք առաջին նիստին ներկայիք, դա դուք ձեր կամքով էիք գնացել, թե էլի Իմ կամքով էի գնացել։ Հիմա ինչու եք չեք գնում։ Իմ ցանկությունն է, չեմ գնում, արդեն դատերը վերջացել է, ուր գնամ։ Ամբողջ դատերին գնացել եք, բայց Դե ինչքան որ հնարավորություն ունեցել եմ գնալու, գնացել եմ, տարեիք համարում դրան։ այդ իմ կարծիքը չեմ կարող արտահայտել եւ չեմ ուզում արտահայտել, բայց գնացել եմ։ Ես ինչու ձեր ասված այդ կապված ապացույցներ չներկայացրեք։ Որ ասվածի։ Այսքանով սահմանափակ ենք մեր հարցազրույցը։ Ես մտավ խոսքը լուրջ չի ընկալվի, որ փաստեր չեք ներկայացնում։ Գուցե ես տեսեք, հիմա երբ որ մեկի հետ կապված ասում եմ, որ այսինչ մարդը գողություն է արել, օրինակ, ինքը կարող է պատիվ պահանջել դատարանով եւ եթե ես զրպարտում եմ, ես դրա համար կդատվեմ։ Թող փորձեն հոգեվորականին որովհետեւ հանրությունը, որ ձեր միջոցով սպասում էր պատասխանների, փորձեցի ժամերգության փոխարեն ուղղակի այդ հանրության հարցերին պատասխանել ձեր միջոցով։ Շնորհակալություն հարցազրույց էլ չեն կարող պատասխանել, եկեղեցին փակելու ժամանակն է, սիրելիներ, մենք այսօր մեկ ժամերգություն արել ենք արդեն փողոցային բառապաշարով խոսել, որտեղ դուք ձեր հոգեվոր եղբորը եք ձեր գործը չի։ Շնորհակալ եմ շատ, որ այդ հարցը ինձ տվեցիք, առհասարակ վերջերս ուրեմն Մուղնիում ժողով էր տեղի ունեցել եւ թեմի շատ քահանաներ հայհոյանքներ էին հնչեցրել, նրանցից մեկը հայհոյել էր կնոջս, երեխաներիս, ծնողներիս, դրա մասին ուրեմն մեր հոգևորականներից մեկը խոսել է, ուրեմն հաղորդում է ներկայացրել, եթե սպասեք, դուք շատ ճիշտ եք ասում, հոգևորականը իրավունք չունի հայհոյելու, եւ տեսեք, եթե եկեղեցում արդարություն կա, այդ տեսեք, այդ ինչ փողոցային խոսելու խոսվածքների, որ ձեր հոգևոր եղբայրը հանգիստ խոսում է, ասես դուք ասում եք ձեր գործը չի, ով է իմ հոգևոր եղբայրը, ում մասին է խոսքը։ Արշակ Սրբազանի այդ դիմումը, որտեղ պետք է դուք հանձնեիք։ Որովհետեւ ես չեմ ուզում, որ իրենք մտնեն մի դաշտ, որը որ իրենցը չի այն իմաստով, որ իրենք չեն հասկանում եւ չգիտեն ինֆորմացիա չունեն, թե ներսում ինչ է կատարվում։ Ես ձեր հարցին պատասխանեցի եւ տեսեք ես հարգեցի, տեսեք կան բան չունեմ ասելու, բայց այսօր կան 40 տարեկան ուրեմն հիմարներ եւ 27 տարեկան խելացիներ, այսինքն խելացիությունը այդքան էլ տարիների բանով շատության պայմանավորված։ Միգուցե մի քանի տարի հետո ես հենց ինքս ինձ հիմար կհամարեմ, բայց դրա մասին հիմա չենք ուզում քննարկել։ Փաշինյանը հայտարարում է, որ պիտի վերջացրեցի, այսքանը։ Այսքանը։